Ես ինչ եք իրար մեջ կոդերով խոսում։ Բան գիտեք, ասեք մենք էլ իմանանք։ Հա, ճիշտ է ասում Վաչոն, այդ ինչ հանցանք են գործել, որ ուզում եք ամուսնու շիշպիրեք, ասեք տեստեմ, հա։ Թո ինչ հանցանք, Այկնիկ ջան, սրանք տեստում են, որ էլ չեն կարողանում մեզ համոզել, շանտաժի մեթոդների են դիմում, հասկացա՞ք, ինչ-որ ժամանակ եք կորցնում։ Դու մեր ժամանակի վրա մի մտածի, մենք ոչ մի տեղ չունենք շտապելու։ Դո խոսի փայլակայ մարդ, խոսի։ Փայլակ, հասկացա քերի ջան, հասկացա։ Ընկեր Վաչագան, հիմի դու անձնական քո կամքով ես խոստովանելու, թե ես փաստերի ճնշման ներքո դիմակդ պատռեմ, հա։ Դու ի՞նչ եմ արել, որ ինչ խոստովանեմ, այ կլյուսնիկ։ Տես, արդար մարդ եմ։ Լավ, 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 մի քեզ միամիտի տեղ դիր։ Մենք արդեն ամեն ինչ գիտենք, ուշացույցով կարանեք իմանա։ Ստոպ։ Լսի, այ մարդ, կարող է մի բան եղել է, ես տեղյակ չեմ այդ տղա։ Դու ոչ մի բան էլ չկա, Այկնիկ ջան։ Իսկ դու շպիոնի մեկը, որ մինչև հիմա շանտաժով ես զբաղված, դու ես տնից, ողջ առողջ, դու չես գալու։ Լսեցի՞ր Գարսևանի ինչ ասում։ Կնյաջ ջան, լսեցի՞ր։ Դու եթե ձեռքիդ փաստացի դոկումենտ ունես, ցույց տուր տենակ էդ ինչ բանա։ Ոտիմիննա։ Ես ոչ միայն դոկումենտա է, այլ ես փաստաթղթերի մեջ շատ հանկարժեք ինֆորմացիա եմ պարունակում քո անցյալի մութ էջերի մասին։ Գոսպանձի։ Ես տվյալները ես վերցրել եմ քո տակի հարևան եփրելից։ Հա։ Ուրեմն 2 օր առաջ մութ գիշերով մտության քողի տակ դու հանդիպել ես քո ընկեր Բաբոյի հետ։ Հարց է ցագում, թե ինչն էր պատճառը մութ գիշերին մթության քողի տակ Բաբոյի այցը քեզ։ Դու քեզ ինչ իմ ընկերնը հանդիպել եմ, քո ինչ գործնա։ Ընկեր Վաչագան, էլի մեր ինչ գործը կլինես, եթե դու ուզատի ընկերոջ Բաբոյի հետ չխոսեիք մեր կնյազի եւ քո աղջկա մասին։ Լսեք, դրանով ի՞նչ եք ուզում ասել, Այնկեր։ Ձեզ միամիտի տեղ մի դրեք, մենք ամեն ինչ գիտենք, գիտենք թե ոնց է ուշ երեկոյան այդ բաբո կոչեցյալը եկել ձեր տուն և իր պարտքի դիմաց խոստացել, որ ձեր աղջկան ամուսնացեք այդ բաբո կոչեցյալի տղայի հետ, որ իր պարտքը չուզի ձեզանից։ Ամոթես փոխանակ ծիծաղելու պիտի լաս լինե, որ ձեր աղջկան առուցախի առարկա է դարձրել։ Դուք անբավական քայլ եք կատարել ձեր աղջկա հանդեպ։ Այո, եթե ես շուտ գիտենայի, իմ ոտքը այս տանը չէր լինի։ Դուք ձեր աղջկա սերը վեր է կացել դրամի, դոլարի, եվրոյի, սրիկաներ։ Դե հիմա լսեք ինձ, Սաթենիկ, սրանց ասա, ես ինչ են անում ես մարդի, զզվացրին արդեն ինձ։ Գուտ։ Խարաշո։ Ճիշտը, մենք Բաբոյին պարտք էինք, էինք, բայց 1 տարի առաջ արդեն փակել եք այդ գումարը, եթե չեք հավատում, կարող եք իրանից հարցնել, իսկ մեր տակի հարևան եփրեմը այս ձեր հարևանի նման կլյուսնիկի մեկնա, ստուգակ, հաստորեն ապլրիվ ուրիշ բան է ձեզ ներկայացրել, քան պետք է որ ներկայացներ։ Բա որ պարտքը փակել եք, այդ ինչի ուշ գիշերով մթության քողի տակ եկելա ձեր տուն ու համոզել, որ ձեր աղջկան ամուսնացեք իր տղայի հետ, հա՞։ Լսեք, տիկին, նա Բաբոն իմ մանկության ընկերն է, հասկացա՞ք։ Մեր Բաբոն արտասահմանում մեծ բիզնես ունի և որոշել ենք, որ իր տղան ամուսնանա իմ Կարինեից հետ, որ գնա արտասահման այդ բիզնեսին տիրություն անի, հիմա հասկացա՞ք։ Չէ, չհասկացանք։ Այո, այդ ամենը սկսել եք փողով հաշվել, հա՞։ Այդ իմ տղեն, որ մեծ բիզնես չունի, ուրեմն իրավունք չունի ամուսնանա, հա՞։ Հա, ի՞նչ։ Նիու ձինգա շատ այո կարի չստե, էղա։ Նո, ինչի՞, թող ամուսնանա, ինչի իրավունք չունի,
Թողամուստանա, բայց ոչ իմ աղջիկը է, թող գնա իր անվան բիզտելիկ աղջիկ առնի։ Հլա միրոպ է, միրոպ է։ Կարինեն է տղու չի սիրում, խի եք ուզում զորով պսակեք էդ կյալի հետ։ Սո պակաս կյալն էլ դու չես, այն տղա։ Եկրորդ էլ, կարինեն, հլը դեր խակա, չի հասկանում ինչ ուզում ես կյանքից, ինչ չի ուզում, իսկ ես շպիոն, այ լրտես, այ կլյաուսնիկ, գիտես ինչ եմ անելու, ես քեզ ուրիշտեղ ուրիշ լեզվով եմ խոսալու, նույնը քեզ ա վերաբերվում, կնյաս, երկրորդ անգամ, մյուս անգամ տեսնեմ աղջկաս հետ քեզ, վիզդ կտրելու եմ։ Էդ մենք ենք քո վիզը կտրելու, որպես դիկտատորի, որը բռնանում է իր երեխի ազատ կամքի վրա։ Սատան, լավ ասեցիք քնիկ ջան, դե վերջացրեք, սենց խմբով վատքի կանգնեք ու դուրս դեպի դուռը, դե արեք քայլը մարդ, ռազդա, ռազդա, մենք ձեզ հետ հետը կխոսենք, հլա կտեսնեք, հլա դու կգանք մեր մոտոր, հլա կխտրեք որ բարքերի կլամերա, հլա, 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 Բա մամ ջան, իրական ողջ ընտանիքով գնացել ենք կնյանձի համար խոսք ուզելու, իսկ ես ու Լիպան անտեսան նման տունը վերընկած ենք, պատկերացնում ես մամ։ Ոնց որ ես ընտանիքի անդամը չլինենք։ Հա։ Տոյե, մամ ջան, ես գիտեմ, որ կիսուրս ինձ ու Լիպոյին չի սիրում, վերջ։ Էնի մենակ իր կնյանզին ա սիրում։ Զիտա, Զիտա, հերիք եղավ մորիցս բամբասը կավչես, մի ժամա խոսում ես, հերա խոսը դիր։ Լավ, մամ, ահ, լավ, ես ես հետո կզանգեմ, լավ։ Այդ խարիպո չէ հասկացա։ Ինչ։ Մամ, այդ պատճառով մամաս ու պապաս չեն գալիս մեր տունից տեսնելու, հասկացանք։ Դաժե չես թողում մարդկանց հետ հեռախոսով խոսեմ, հա ես։ Լսիք, ես ոչ մեկ չի ասում մի խոսե, բայց դուք լավ ուրիշ թեմա չունեք, քո ու մորդ խոսակցությունը մենակ իմ ընտանիքի անդամների մասին է հետում։ Հերիք եղա բոլեր, ավել։ Այ քեզ բա, հիմա մեղավոր ես եմ, հա դուրս գալիս տեղ։ Դուրնա գնա, դուրը բաց։ Ե, ես եկա կիսը մայրիկ, բայ ես ուր ա մեր հարցիկը։ Հարցիկ։ Չիկ բերեք, հա։ Կնյազիկ չիկա հարցիկը։ Սիտա, մի հատեմիցս հեռ գնաքոնի ամբողջանությունը չեն դապել վրատ։ Խմի, խմի, քույրիկս, խմի, թողնա հետո ես կխմեմ։ Հա։ Տեսակ չէ։ Տեսակ ոնց այդ ալանդակները մեզ դուրս վռնդեցին տնից։ Ոչինչ, իմ անունը անթարամ չլինի, թե ես դրանց պորտը տեղը չդնեմ։ Ախր ես ձեզ ասում էի, չէ, որ ձեր անտիկվար ընտանիքին ոչ մի նորմալ մարդ աղջիկ չի տա։ Տեսակ որ իմ ասած եղավ, տեսակ որ վերջում իմ ասած եղավ, ինչ չեք լսում։ Աղջի հերիք չեղավ։ Հերիք չեղավ քեզ։ Հերիք հայի անդատ ապոչք թալի պես մեջ ես ընգնում, հա։ Ձենըդ կտրելու մի խառնվի մեր խոսակցություններին, այդ հալեպո, կնգացան ձերը քաշի։ Ձենս չեմ կտրի, ես ձայնազուրկ չեմ, ու ինչ որ մտացում եմ, էն էլ կասեմ։ Հլը միրոպ է, հանգստացեք, ինչ է խառնվել իրար։ Դեռ ամեն ինչ կորած չէ, ես ևս մեկ անգամ կհանդիպեմ Կարինեի հոր հետ և կխոսեմ իրավիճակի լրջության մասին։ Իմաց չունի պապ ջան, դրան համոզել անհնար է, ես մեր լավ հարևան փայլակ ձյայի շանտաժներից հետո։ Արա արի ու մի ասա, որ մի բանը տոշնի չգիտեիր, ինչ էիր հավայի շուխուրանում։ Ճիշտ ասում կնյազս, ճիշտ ասում, եթե փայլակին չտանեինք, կարող ա Կարինեի հայրը համաձայնվեր, ես մարդուց օգուտ չկա, վնասա, վնասա, վնասա։ Դե խոսի փայլակ, ինչ ես լուրում ու չնստել, հմ, այ շանտաժիստ, գնալուց առաջ բլբուլ էիր կտրել, դե խոսի։ Դե ախր ինչ խոսամ է, անթարամ քույրիկ, ես մենակ մի բան կարամ ասեմ, բոլոր ռազմետչիկներն էլ իրանց կյանքի մեջ, իրանց գործունեության մեջ մի սխալ գործել են, օրինակ վերցնենք ասենք Աբելին, Շտիրլիցին, Կուզնեցովին, դե ես ես սխալեցի էլի, ես մի բա սխալարեցի, ես պտի ուրիշ աղբյուրից ինվորմացիա վերցնեի, ոչ թե նրա հարևաններից, աղբես սխալվել եմ, վիզ եմ վերցնամ, սխալվել եմ, ոկ կարակը չնգանք։
Հալա, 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 մի ռոպե, մի ռոպե, ինչ է խառնվել իրար, ես չեմ հասկանում։ Այմր չեն տալի, ջանտեմ տալ, կարող ես քաղաքում էլ ուրիշ կայարանը չկա։ Այ ախպեր չեն տալի, դու էլ գնա ուրիշին ուզի, ճիշտ չեմ ասում, քեր ջան։ Չէ, ճիշտ չես ասում, այդ իմ կնյազը պետք է ասի, հիմա կնյազը ինչ ասի, ես իրա հետ համաձայն եմ, ասա կնյալ ջան։ Ես կարային եմ ուզում, ու մենակ իրա հետ եմ ամուսնանալու, վերջ։ Ես էլ քիսոին էի ուզում։ Քերի։ Կնյաշ ջան, բալես, ինչ ես է կախեղճացել, հը՞, դո դրանքով են է, որ քո տրամադրությունը փչացնեն, անդաստիրակների մեկն են։ Հայ մեր ինչ անեմ է, չտեսակ, որ կարայի հելը համազեն չի մեր ամուսնությանը, դուք դելա ռոժը չտեսակ։ Ճիշտ է, ռոժա, ռոժ, ռոժ։ Չի համաձայնվի, դու էլ փախցրու քո սիրած աղջկան։ Հա կնյաշ ջան, փախցրու, թող դրանք տրակվեն։ Այո, ճիշտ ասում։ Այո, անթարա, դու մտածում ես ինչ ես խոսում։ Ո՞նց թե փախցնի։ Դու հասկանում ես օրենքով դա ինչ է նշանակում։ Մարդու արևանգում դա մեծ հանցագործություն է։ Ինձ չի հետաքրքրում, թե դա ինչ է նշանակում օրենքով։ Եթե երեխեք իրար սիրում են, ապա ոչ մեկն իրավունք չունի նրանց իրարից բաժանելու։ Թող փախցնի։ Էդ այն վերջին խոսքը։ Վսյո։ Այո, փախցնու։ Բայց իհարկե։ Քույրիկս, ես միակ դեպքն ավոր Գարսևանը ճիշտ է ասում։ Հասկանում ես, դա մեծ հանցագործություն է այդ փախցնելը։ Կարող է իմ կնյազին բռնեն, բանտ նստեցնեն, մեզ էլ հետը որպես մասնակից։ Չէ, միչի բանտ։ Աղբեր ջան, Հայաստանում աղջիկ փախցնելը մոդայա։ Հա։ Հա։ Եթե աղջիկը համաձայնա, ծնողները չեն տալիս, պիտի փախցնես։ Ուրիշ ճար չկա։ Հետո դրա ծնողները իրան կգան մեր ոտը։ Հələ մի բան էլ կխնդրեն, որ բարիշենք հետները։ Չենք բարիշելու, չենք բարիշելու, չենք բարիշելու, չենք բարիշելու։ Մի ռոպե։ Ես կտրականապես դեմ եմ փախցնելու։ Բայց եթե իմ տղայի երջանկությունը կախված է դրանից, ինչով կարող եք կոպնել։ Միլո բերակապ, դու եկա մարդ ես, դունի խառնվի։ Թող ավել լավ այդ գործը ջահելներն անեն, ասենք խոսքի ես, կնյազը, քերին, Փայլակ ջան։ Ինչ, շատ կներես Դիպո ջան, ինձ ձեր այդ կեղտոտ գործերին մի խառնեք։ Ես մեր հարևանությունը ստեղ կապ չունի։ Հարևանությունը հարևանություն, գործը գործ։ Ես գտնում եմ, որ այդ գործին պետք է քերին ու կնյազը իրար հետ գնան։ Հետո իմ լիարդը ցավում է, ես գրիժա ունեմ, ծանր բան չեմ կարա բարձրացնեմ, այ մարդ։ Արխային, լավ, ոչ մեկը էլ ոչ մի ծանր բան չեք վեկալելու։ Ես կարային կասեմ, ինքը իր ոտով կնստի մաշնի։ Այ կնյաշ ջան, ախր այդ գործը քիչ մարդկանցով են անում։ Տարեք, մի քանի օր միտեղ պահեք, հետո կբերեք տուն։ Ես լիովին համաձայն եմ Փայլակիդ։ Այո։ Այս գործի համար երկու հոգին էլ բավական են, քերին եւ կնյազը։ Ինչպես ասում են, որոշիչը ոչ թե քանակն է, այլ որակը։ Այո։ Ես համաձայն եմ, բայց մի բան պետք է ասեմ։ Հենց ոստիկանությունը մեզ բռնի, ես ամբողջ մեղքը ցելու եմ իմ կնյազիկի վրա։ Ճիշտ է, կնյա ջան։ Առանց քո ասելու գիտեի, որ այդպես է։ Այդպես է։ Լավ, հեր, շատ մի խոսա, ես փոփեմ հետա, քանի այդ Կարայի հերը իր աղջիկը չի փսակել։ Գնում է։ Թող է, դե թող է, տեսեք։ Բաս փոխելը։ Փոխում ես։ Դե գնացեք։ Հաջողություն ձեզ, աղբեր ջան։ Տեսեք հա, դատարկ ձեռքով հետ չդառնանք։ Անթարամ ջան, գնա բաժակները բեր, մի բաժակ խմենք մեր հաջողությունների կենացը։ Կնյազ, ես ուր ենք եկել, այ տղա։ Գյուղ ենք եկել։ Էսի գյուղ, հա՞։ Չես հիշում, որ կարայի մերն ասես, որ կարան գնացել է գյուղ, հորոխոր տուն։ Է։ Ես դե մի անգամ եղել եմ, էսի է։ Ահա, դե ուրեմն ես էստեղ կսպասեմ, դու գնա կարային բեր։ Կժվել ես դու։ Հեր։ Ես ինչ ճանաչում եմ, ո՞նց մտնեմ ինձ, ինձ դեղ որ մտա պատ չեն թողնի,
Հաստատ մի կարայի հերը զանգ է ստեղ զգուշացրել է, դու մտի։ Հասկացա, ուրեմն մարդ բերեն, թող գա գնա կանչի կարայի։ Չէ, մարդ պետք չի բերել, դու մտի քերի ջան։ Ես հա։ Բավորին ճանաչեն կնյաս, շանց ես կտան։ Քեզ ով աստեղ ճանաչում է։ Ինձ ամբողջ աշխարհն է ճանաչում։ Այ մարդ ստեղ չեն ճանաչում, քեզ ոչ տեսել են, ոչ քո մասին լսել են։ Մտի ասա, լանեմ տուրիստ ես, ծառավ ես, մի բաժակ ջուր կուզես ու այդ տասկում կարային աշկով քանիս ինքը կգա։ Բայց ես ծառավ չէ։ Ես չգիտեմ դու ծառավ ես թե չէ։ Բավոր կարան տանը չլնի։ Դերի ասում եմ 100% տեղ է, մտի էլի ու։ Հաստատ։ Համոզված ես։ Ասում եմ 100%։ Ինչ ես ասում, կնյաժ։ Հա, գնա, լավ։ Ժամանակի վրա եմ խաղում, կնյաժ։ Կնյաժ։ Բավոր կարինային բերեն, ուր ես տանելու։ Հո, դու ինչ ես տանելու։ Անթարամ այնտեղ խեղճ աճկան փարչա-փարչա կանի։ Սպասիլ է, լավ ես ասում։ Ասի մտածենք ու կարելի է տանել։ Ուր կարելի է տանել։ Ուր կա։ Լավ, դու գնա, ես կմտածեմ, դու գնա։ Չէ, մի հատ մտածեմ։ Համար գնա, ես դեռ կմտածեմ։ Հիմա գնան։ Մի վախը չգնա, ես կմ։ Хорошо, совер. Ничего, сама пряжаноса. А? А? Туристы. Царавым. Հայրենիքի ջուր կուզեմ։ Արա, ոնց որ չեք պատրաստիսել լինի։ Ես երևի դրանց բարեկամներից ա։ Արդա Սամանի հայս, հա, այ, այ դեր շախմե, այ։ Չէ, շնորհակալ եմ, ես ուրիշ տեղ են ջուր կխմեմ։ Լսի մի վախ ես, եմար։ Ուղագի անասունի մորթ եմ, թե մի սպի չարտը, մտու խմար ավարաս մի քիչ մխտարված։ Այ, ախպե ջան, արի։ Այ, հնի ջան, արի։ Դու արի էլի, եմար, դու ասում եք արի էլի։ Հալո։ Բերո դու ես։ Ապեր հետ այդ գործ ունեմ։ Այ, այ, այ։ Այ ամսի։ Բարով ես եկե, գնա վինի գլոխը նստի լա։ Գնա, գնա։ Այստեղ։ Ահա այդ վերի գլոխը նստի։ Ջուրը կտան, հացը կտան, բայց։ Չէ, հաց չեմ ուզում, ջուր եմ ուզում։ Ջուր։ Էդի հետո գերեվա։ Համի ասո, անունդ իմալ հնգեր ջան։ Հիմար չէ, արբիա։ Ա, շատ լավ անուն է, արտիկ։ Արտիկ ջան, իմ անունը Զախարա։ Հա, Զախարա։ Էսա ջուրը կտամ, վերջում էլ մի հատ լավ պատիվ կտամ, նոր քեզի ճամփու կդնեմ։ Բայց շնորհակալ, շնորհակալ, ջուր կուզեմ, ջուր։ Դե այս անստի ջուրը բերեմ ես։ Հա, ջուրը։ Կարինե։ Կարինե, Կարինե, այստեղ ես։ Ես էլ քեզի սառը ջուր խմի, հա, շնորհակալ։ Ջրիպ ես երկար կյանք ունեմ։ Շատ ավրես, խմա։ Անուշելա։ Շատ շնորհակալ։ Զախար ջան, աջան։ Էս տանը մենակ ես մնում։ Չէ, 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 չէ։ Կնի գարմատ կա, այնա գոմուն կովա կտում։ Հա, հա, գոմուս։ Զախար ջան, աջան։ Ես քեզ պետք ճշմարտություն ասեմ։ Ես ազնի մարդ եմ, ճիշտ խոսող մարդ եմ։ Ես պետք քեզ ասեմ, թե ինչի համար եմ ես եկել այս տունը։ Ասա, ասա, ինչի համար ես եկել մեր տուն, ասա։ Ես կնյազի քերին եմ։ Կնյազ մեր քեղը չկա, բայց որ քերին է, շատ լավ է։ Ասում եմ, կնյազս մինչև ականջների ծայրը սիրահարված է Կարինեին, մեղք է խեղճ տղեն, եթե իրանք չամուսնանան, անձնասպան կլինի խեղճ տղան, մեղք է։ Ոստ է սիրահարված է Կարինեին։ Հա։ Սիրահարված է
մեր Կարինեի վրա։ Հա, հա, սիրարվածա խենթանումա, ես եկել եմ, որ ես հարցը խաղաղ ճանապարով լուծենք, հետո ես քեզ ասեմ, որ իրանք գաղտնի հանդիպում են։ Այ մարդ խո դու չես քիչ մտու խոսքը մեզ ինչ ես խոսում։ Ինչ եմ ասում, ասում եմ սիրում են իրար, ես եկել եմ, որ ես հարցը կարողանանք հանգիստ խաղաղ վիճակներով լուծենք։ Դու լսա՞ր։ Հա։ Կարինեն, իմ անձնական անմիջական կնիկն է, խոսքը մեզ ինչ ես խոսում դու։ Քո կնիկն է։ Հա։ Բա, այդ երբ ասրել քո կինը լնել, Զախար ջան, ես չգիտեի, թող ես գնամ։ Ի՞նչ, գնաս, դու ստի սախսալամա, դուշ չես կա։ Նստեն, չէ գինը, Կարինը, բաշ Կարինը, չէ գինը։ Հայ ինչ եղավ ես մարդը, ու գրգում ես մի ժամ լրվումա։ Եալի ետան, կելի արա։ Այ, ոնց ես? Լավ եմ։ Ես ինչ ես անում ստեղ։ Շատ էի կարոտե, ասում եմ դամտերամ։ Մամա տասեց, որ եկել ես գյուղ, հոլով պոլուտում։ Հայրիկ եմ եկել, բան չես ստեղ կանգնել, մեր տունը անտեղ է։ Ոնց Էրինա։ Տենց ինչ տենց վախեցար։ Ես ինչի՞ հոլով պոլուտում։ Չէ, ես Մսագուրտ Զաքարյանց տունն է։ Ես տունը նման եմ իր տանը։ Մսագուրտ։ Հա, ինչի՞ տենց վախեցար։ Հարա, քերու հետ եմ եկել, իրան ասի մտի կարային կանչի մի ժամա չկա։ Վասյո, դու մերար, դու արդեն մերածես։ Հեր, ախր ես ինչ արիմ, ախր ես չգիտեի, որ Կարինեն ամուսնացել է կոպես պատվարժան մարդու հետ։ Կնյաս! Այդ կնյաս դրա, ստեղ։ Չէ, կնյասը ստեղ ախ։ Դա որտեղ ա։ Մեքենայի մեջ ա։ Մաշնի մեջ ա։ Այդ կնյաս դրա մերա, վասյո։ Ախ Կարինը։ Ախ Կարինը։ Հայ Կարինը։ Հետա։ Բայց ես գնամ։ Կարին է։ Աղջի Կարին է։ Կերը։ Հենք այն մարդին չես լերդ կալող հատքացե։ Այստերը։ Ես ոպա։ Ես Կարին է չի։ Ոնց Կարին են չի։ Դու ես մարդում ճանաչում ես։ Չեմ ճանաչում։ Չեմ ճանաչում ովա։ Չեմ ճանաչում ես ովա։ Ես ովա։ Դու սիրացի քերինա։ Եկել են քեզի ուզելու։ Սիրածիս քերինա, բայց Գագոն քերի չունի։ Էն մեր հայեվան Գագոն, մեր հայեվան Գագոն։ Ահա, կարելի է։ Էն տապորի չլավ է։ Հայեվան չլավ։ Տապորըս դերա, տապորըս դերա, տապորըս դերա։ Չէ, ես քո ինձ քերի։ Ինձ քերի։ Քերի ես անաբուր։ Փայտարա։ Փաստու փայտարա։ Քերի։ Ինձ քերի քերի։ Կնյաս, կնյաս, կասուր, կնյաս! Կայնի, կայնի! Ես կես դի տապորը ես կո խերն եմ անից է, ես կո մարդասողի խերն եմ անից է!